գործարար միջավայր շարունակ կրթվելու հնարավորություն եւ իհարկե հաճելի ժամանց։ Այս ամենը դու կարող ես գտնել միայն Մանթաշյանց բիզնես ակումբում։ Այս շաբաթ աշխարհի տարբեր երկրներում գտնվող Մանթաշյանց ակումբի մասնաճյուղերում տեղի ունեցան տարատեսակ միջոցառումներ, համակցված բիզնես սեմինարներով, հանդիպումներով եւ իհարկե միասին զարգանալու ծրագրերով։ Մարտի 28-ին Մանթաշյանց Լոս Անջելեսի մասնաճյուղի ակումբականները ունեցան նետվորքինգ միջոցառում։ Միջոցառմանը կային նաև հյուրեր, որոնց թվում էր նաև Յուրա Մովսիսյանը։ Ակումբականներն ունեցան շատ հետաքրքիր ու օգտակար զրույցներ, ինչպես անհատապես, այնպես էլ խմբերով։ Ակումբականներն ավելի մոտիկից ծանոթացան իրար հետ, քննարկեցին տարբեր նոր բիզնես համագործակցություններ։ Չինաստանում մարտի 30-ից 31-ին Մանթաշյանց բիզնես ակումբի Շենժենի մասնաճյուղի ակումբականները հանդիպեցին հայկական ավանդական խորովածի շուրջ քննարկելու նոր համագործակցությունները եւ նոր նետվորք հնարավորությունների մանրամասները։ Շենժենի մասնաճյուղը հիմնադրման օրվանից դարձել է յուրօրինակ հավաքատեղի հայ գործարարների համար։ Ակումբականների թիվն աճում է ամեն ամիս, դարձնելով մասնաճյուղը նոր բիզնես համագործակցությունների կենտրոն։ Իսկ մարտի 29-ին Թբիլիսիի Մանթաշյանց համայնքի ներկայացուցիչները հավաքվել էին ռազմավարական զարգացումներով լի մաֆիա խաղի սեղանի շուրջ։ Մաֆիան միաժամանակ և շոու է, և գոյության կռիվ։ Այն պարգևում է չափազանց մեծ ինտելեկտուալ հաճույք։ Խաղի անշահախնդիր անլրջության մեջ թաքնված է նրա ներուժը։ Մեր ակումբականները երբեք չեն սխալվում իրենց ընտրության մեջ։ Գյումրիում մարտի 29-ին Մանթաշյանց տեղի մասնաճյուղի ակումբականները մասնակցել են Գյումրու տեխնոլոգիական կենտրոնում գործող Արմինեի գրադարանի ընթերցասրահի բացմանը։ Ընթերցանության կարևորությունն ընդգծելու նպատակով կազմակերպված պանելային քննարկմանը, որպես խոսնակ մասնակցել է Մանթաշյանց Գյումրու մասնաճյուղի ղեկավար Արմինեի գրադարանի հիմնադիր Արտակ Գևորգյանը։ Քննարկումը վարել է Մանթաշյանց գործարարների միության էքսպերտային անդամ Հայկ Մարկարյանը։ Մարտի 30-ին Մանթաշյանց դորու ակումբականներն այցելեցին Արեն Հակոբյանի անհատական ցուցահանդեսին, որը տեղի ունեցավ Վանաձորի Կարլոս Աբովյանի անվան կերպարվեստի թանգարանում։ Ակումբականները ձեռք բերեցին նոր ծանոթություններ, որը կնպաստի նոր գործարար կապերի հաստատմանը։ Մանթաշյանց բիզնես ակումբը նախաձեռնել է նաև նոր ձևաչափով բաց սեմինար հանդիպումների շարք՝ Մանթաշյանց Open Events, որին կարող են մասնակցել ոչ միայն ակումբականները, այլև բոլոր նրանք, ովքեր հետաքրքրված են բիզնեսով։ Միջոցառման նպատակը արդեն կայացած մանթաշյանական գործարարների փորձի փոխանակումն է բիզնես ուղին նոր սկսած գործարարների հետ կամ պարզապես մարդկանց, ովքեր ունեն բիզնես գիտելիքների ու մոտիվացման կարիք։ Մարտի 28-ին Երևանում բաց միջոցառման շրջանակներում Բահրամ Իրաքյանը հանդես եկավ կոմունիկացիա Դերը բիզնեսում սեմինարով, իսկ Արտնանչ Արաքսնդի ցանցի և Դիլիթաունի համահիմնադիր Բակուր Մելքոնյանը և Coca-Cola Hellenic Bottling Company Armenia գլխավոր տնօրեն Արթուր Սահակյանը հանդիպման ընթացքում ներկայացրեցին մեզ թիմ կառավարելու գաղտնիքները։ Նշենք նաև, որ նման հանդիպումները լինելու են շարունակական։ Այսուհետ շատերը կունենան հնարավորություն ծանոթանալու բիզնեսի կառավարման առանձնահատկություններին շնորհիվ ոլորտում հաջողած գործարարների։